tesis de önünde. Tamam. Eden kişisi de. Bir tane versiyonu, en adresi kimsanlığı, çok da sevemeyeceğim. Haritası mı? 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 Tatil güzel. Ne tarih Նյուտոնի ռեֆլեկտոր տիպի աստղադիտակ 180 մմ-անոց հայելիով եւ հատկանշական այն է, որ այս աստղադիտակը պատրաստված է ձեռքով պարոն Վալոդիայի կողմից։ Պարոն Վալոդիա, ներկայացեք, ինչպես եք պատրաստել աստղադիտակը։ Աստղադիտակը համարյա կարելի ասել ձեռքով եմ լրիվ պատրաստել։ Այստեղ կա որևէ դետալ, որը գնել եք։ Գործարանային արտադրության համար բան չկա։ Բացի շտատիվից։ Շտատիվից։ Իսկ հայլու պատրաստումը ինչքան ժամանակ է տևել։ 6 ամիս։ 6 ամիս։ Սա իմ առաջին գործն էր, դրա համար շատ երկար տևեց։ Դրանից հետո սկսեցի 320 մմ-անոց հայլի պատրաստումը, որը տևեց 2 տարի 4 ամիս։ Միայն հայլի։ Միայն հայլի։ Սա քանի տարի է սարքել։ Սա 14 ամիս, մի տարի 2 ամիս։ Իսկ նայել կարելի է։ Որևէ նալատ կա։ Որևէ ֆունկցիայով զիջում է գործարանային արտադրանքները։ Ես չմա ոչ մի բանը չի զիջի։ Բոլորն անցնում է օպտիկական ստուգման մեթոդով։ Ոնց գործարաններում են ստուգում, նույնը մենք ենք ստուգում։ Ոչ մի նորություն չկա դրա մեջ։ Ռուսերն ասում են տենևո է իսպիտանի աստրանամիշկի սերկալում։ Ստերային փորձարկում։ Ես սպասենք ունց ենք մի նայենք, տեսնենք ինչ ցույց կտա։ Լուսինը այո, ինչ անպայման ցույց կտա։ Միշտ Լուսինը Սատուրնն ենք նայելու, որը մոտ կես ժամից արդեն հարավում երեք։ Թե իրականում սա բացառիկ երևույթ է մեր հասարակությունում, ընդհանրապես Հայաստանում, որովհետև աստղադիտակները համարվում են բարձր տեխնոլոգիական արտադրանք եւ ոչ բոլորն որ կարող են նույնիսկ գործարանային պայմաններում իրենց թույլ տալ պատրաստել։ Պարոն Վալոդիան, սա պատրաստում է ձեռքով, ինքնաշեն սարքավորումներով, դա շատ կողմերի մասն է, նրան ճանաչում են ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Ռուսաստանում եւ արտերկրում։
տեղադրված է համացանցում, պարոն Վալուցեի աշխատանքը։ Ուրականի հաստատ։ Եթե ոչ, ոչ։ Դա Ուդրայք Ջոն Աստասեների հասարակական կազմակերպության անդամ է, միշտ իր ինքնաշեն աստղադիտակներով ներկայանում է աստղադիտումներին։ Կեմերովի մարզի աստրո սիրողների խմբի անդամ եմ, 160 հոգի է։ Facebook-ում պարոն Վալոդյան կարող եք գտնել Վալոդյա Արիս։ 160 հոգու մեջ մենակ ես եմ հայ։ Հետաքրքրվում ես աստղագիտությամբ։ Այո, ժամանակին ես շատ գրքեր ունեի տեզերքի, ընդհանրապես աստղագիտության մասին, հիմա էլ կան, բայց հիմա տարվել եմ զենքերով ավելի շատ։ Իսկ որ մոլորակն ես ամենաշատը սիրում նայել։ Ամենաշատը, ճիշտ ասած, ընդհանրապես ես կյանքումս դեռևս 4 մոլորակ եմ տեսել առանձին-առանձին, ամենալավը երևացել է Վեներա։ Դե ընդհանուր հաշվով ես այսպես ասած ոչ մի մոլորակ չեմ նախընտրում, բոլորն էլ նախընտրելի մոլորակներ են։ Իսկ հնարավոր է որ աստղագետ դառնաս։ Այդ փաստը շատ քիչ հավանական է։ Ինչու՞։ Դե որովհետև ավելի շատ կարող է ռազմական ասպարեզով ընթանամ ես։ Իսկ այսօր որ նայեցիր, ինչն է տեսար։ Դեռևս տեսել եմ Սատուրնը։ Չէ, Վեներայի հայերեն անվանումը ո՞նց է, անունը ո՞նց է Վեներայի։ Հա հայերեն։ Ես էլ չգիտեմ։ Արուսյակ։ Դե դա չէ։ Ամենատաք մոլորակը ո՞րն է։ Ամենատաք մոլորակը ո՞րն է։ Ամենատաքը։ Ամենասառը։ Ուրան։ Ես ոչինչ չեմ տեսնում ասել։ Այսինքն կար դրված խնդիր, կամ պիտի բոլորին մոլորակ դարձնեին, կամ Պլուտոնին հանեին դարձնեին աստերոիդ։ Այսինքն երկրորդ տարբերակը ավելի հեշտ է ձեռնտու։ Պլուտոնը հայտնաբերելու ժամանակը հատված Հետո իրա չափը փոխել է։ Ես վերջերս ասել եմ, որ Պլուտոնը մոլորակ չի, ու ինքը այդ ընթացքում չի հասել միակ պտույտ անի արևի շուրջը։ Հայտնաբերելուց միջև այսօր։ Հայտնաբերելուց միջև այսօր ինքը մի պտույտ չի աճել, որովհետև իրա մի պտույտը դեռ ոմի 100 տարի ծառա։ Ալի Իշտում ենք կարգարի դերուսի։